Հայկական կողմը սպասում է Հայաստանի 29.800 քառակուսի կիլոմետր տարածքը ճանաչելու Բաքվի հայտարարությանը, ասում է ազգային ժողովի նախագահը, վերահաստատելով պաշտոնական Երևանի տեսակետը։ Դա հայկական կողմի կարմիր գիծն է։ Մենք մեր երկիրը պետք է բերենք խաղաղության, եւ մենք մեր համար մեր կարմիր գիծը գծել ենք։ Հիմա այդ թիվը, որ մենք հիմա քննարկում ենք, մեր կողմից է գցած շրջանառության մեջ։ Նես չի, չէ՞, որ ընդդիմությունը կամ Ադրբեջանն է դրել այդ թիվը շրջանառության մեջ։ Հիմա մերը 29.800-ը։ Այդ նշանակում որ իրանցը 80, չեմ հիշում արդեն 600, 89.600-ը չի կարա ուրիշ լինի։ Այդ թիվը բացարձակ թիվ է։ Թեև Երևանը ամենաբարձր վարչապետի մակարդակով բազմիցս է հայտարարել, որ ճանաչում է Ադրբեջանի 86.600 քառակուսի կիլոմետրը, Ադրբեջանի նախագահը հրապարակավ չի ասել, որ ինքն էլ փոխադարձաբար ճանաչում է Հայաստանի տարածքը։ Խորհրդարանի խոսնակը նկատում է, Ադրբեջանի հետ հանդիպումների ժամանակ հնչեցվել է այդ 29.800 քառակուսի կիլոմետր բառը, դրա մասին քանիցս հայ-ադրբեջանական բանակցությունների միջնորդ Եվրամիության խորհրդի նախագահն է խոսել, բայց միևնույն է, այդ հայտարարությունը պետք է հնչեցնի անձամբ Ալիևը։ Երբ որ մենք խոսում ենք 86.600-ի մասին, ախր այդ 86.600-ը օթում գտնվող տարածք չի, հա՞։ Այդ 86.600-ը նշանակում է, որ 29.800-ը Հայաստանն է։ Այսինքն, ասելով մեկը, դու ապացուցում ես մյուսը եւ հակառակը։ Շատ գործողություններ կա գերիների վերադարձը, սահմանի ճշտումը, ինչպես նաեւ մենք սպասում եւ ակնկալում ենք, որ Ադրբեջանի ղեկավարը նույնպես թվային առումով կհայտարարի 29.800 քառակուսի կիլոմետրի մասին եւ 86.600 քառակուսի կիլոմետրի մասին եւ այլ եւ այլ։ Երևանը պնդում է, որ միմյանց տարածքային ամբողջականությունը պետք է ճանաչվի, հիմք ընդունելով խորհրդային միության այն քարտեզը, որով երկու երկրներն անկախացել են։ Եթե այն քարտեզով, որով որ մենք անկախացել են, կլինի տեղեր, որտեղ որ մենք Ադրբեջանի տարածքում ենք, մենք պետք է դուրս գանք այդ տարածքից։ Այո, պետք է դուրս գանք, ինչպես նաև իրենք պետք է դուրս գան։ Իսկ ինչ գին է պատրաստ վճարել հայկական կողմը հանուն խաղաղության։ Խորհրդարանի խոսնակ Ալեն Սիմոնյանն ասում է, Հայաստանն արդեն վճարել է այդ գինը։ Մենք արդեն հնարավոր բոլոր գները վճարել ենք, կարծում եմ, եւ ավել գին ես չեմ կարծում, որ մենք պետք է վճարենք։ Ինքը իր տարածքում թող անցակետեր դնի, մենք մեր տարածքում անցակետեր ունենք եւ հենց զարգացնելու ենք, եւ ես չեմ բացառում, որ նաեւ վարչապետի ելույթից եզակացություն անելով, ինչպես նաև վերջին տեղեկություններից, ես չեմ բացառում նաև, որ Թուրքիայի հետ մեր հարաբերությունը եւ սահմանը շատ հնարավոր է, ինչ որ դրական առումով տեղաշարժ ունենա մոտ ժամանակներում։ Ինչպես է Հայաստանը հասնելու խաղաղությանը, երբ ադրբեջանական զինուժը դեռ Հայաստանի տարածքում է, չլուծված է մնում անկլավների հարցը եւ սրանցով խնդիրների ցանկը չի սպառվում, ազգային ժողովի նախագահը լավատես է։ Թե Միջանցքի թեման է, այլևս ակտուալ չի, թե այդ խաղաղության մասին խոսակցությունները շատ ավելի ակտիվացել են ոչ միայն Հայաստանի կողմից, այլ նաև հարևան երկրի ղեկավարության կողմից։ Կլինի բաց ճանապարհներ, կլինի առևտուր, Հայաստանի Հանրապետության տնտեսությունը կզարգանա եւ վերջի վերջո մենք կունենանք խաղաղություն։ Թե Երևանը, թե Բաքուն մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիր կնքելու պատրաստակամություն են հայտնել։ Այնինչ այդ նույն հայտարարությունները հնչում էին նաև մեկ տարի առաջ, ու դարձյալ վերջնաժամկետ նշվում էր տարեվերջը։ Քաղաքական մեկնաբան Արմեն Բաղդասարյանը, սակայն, վստահ է, կողմերն այս տարի էլ չեն կնքի խաղաղության պայմանագիրը։ Պետք չի սպասել խաղաղության համաձայնագրի ստորագրման, դրա հավանականությունը զրոյական է համարյա, որովհետև այդ խաղաղությունը, այնպես ինչպես պատկերացնում է Ադրբեջանը, մեզ համար ոչ թե խաղաղություն կլինի, այլ կապիտուլյացիա, իսկ այն խաղաղությունը, ինչպիսին մենք ենք պատկերացնում, Ադրբեջանը կտրականապես մերժում է։ Վերլուծաբանի կարծիքով Բաքուն ձգտում է վերցնել ողջ Սյունիքը, իսկ նման պայմաններում խաղաղություն հաստատել հնարավոր չէ։ Ամբողջ Զանգեզուրը Սյունիքը վերցնելն է, եւ նրանք իմ տպավորությամբ փորձում են դա անել, եթե ռազմական ճանապարհով չհաջողվի, ապա դա անել ադրբեջանցի փախստականների վերադարձի պատրվակով, այստեղ բնակեցնել ադրբեջանցի փախստականներ։ Ամեն դեպքում վարչապետ Նիկոլ Փաշինյանն օրերս խաղաղության մասին խոսել էր Վրաստանում, անձամբ ներկայացնելով Երևանի մշակած խաղաղության խաչմերուկ ծրագիրն ու ընդգծել, այդ նախագիծը խաղաղության օրակարգի կարևոր մասն է։ Մենք հիմա աշխատում ենք Ադրբեջանի հետ խաղաղության եւ հարաբերությունների կարգավորման պայմանագրի նախագծի վրա եւ հույս ունեմ այս գործընթացը հաջողությամբ կավարտվի մոտակա ամիսներին։
Այդ նախագծի առանցքային իմաստը Հայաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի, Իրանի միջև կոմունիկացիաների զարգացումն է, ասել էր վարչապետ Փաշինյանն, ըստեյության կրկին շեշտադրելով Հայաստանի տարածքը Բաքվի կողմից ճանաչելու անհրաժեշտությունը։ Ադրբեջանի նախագահ դեռ չի արձագանքել Երևանի առաջարկած այս նախագծին։ Ավելին, այս շաբաթ Իլհամ Ալիևը չեղարկեց Բրյուսելում հոկտեմբերին նախատեսված բանակցությունները Նիկոլ Փաշինյանի հետ։ Ամսվա սկզբին էլ չէր մեկնել իսպանական Գրանադա մասնակցելու Հայաստանի վարչապետի ու եվրոպական լիդերների հետ հնգակողմ հանդիպմանը։